Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ կխոսենք կարևոր թեմայի շուրջ։ Մենք տեսնում ենք, որ հիբրիդային պատերազմի պայմաններում Ադրբեջանը բավականին պրոակտիվ քաղաքականություն է վարում բոլոր ոլորտներում, ոչ միայն դիվանագիտական դաշտում, այլ նաեւ տեղեկատվական դաշտում։ Դրա վառ օրինակը Շուշիում վերջերս կազմակերպած մեդիա ֆորումներ, որին Ադրբեջանը հրավիրել էր մի շարք լրատվամիջոցների, հայկական կազմակերպություններ, մի շարք կազմակերպություններ հանդես էին եկել դատապարտող կոչով իրենց գործընկերներին հասցեին եւ այս թեմայի շուրջ մենք տաղավարում կզրուցենք Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանի եւ Երևանի մամուլի ակումբի նախագահ Արթուր Պապյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Իսկապես Ադրբեջանը անում է այն, ինչ թերևս մենք պետք է անենք։ Թերևս մենք պետք է կազմակերպենք նման ֆորումներ, հենց Լաչ կամ Ստեփ Շուշիից, Շուշի, եթե չէ, ապա Գորիսում կարող ենք Լաչինի միջանցքի սկզբնամասում հրավիրել լրատվամիջոցի ներ կացիչներ, մի բան, որը մենք չարեցինք եւ տեսնում ենք, որ Ադրբեջանը ակտիվորեն անում է այդ ամենը, ես կխնդրեի նաեւ ձեր կոչից ու դրա արձագանքներից, դրան հետեված արձագանքներից խոսեիք։ Դուք նոր կարևոր բան ասացիք, թե մենք ըդ որում հենց Գորիսում, այո, իմաստ ուներ եւ ունի անցկացնելու այդպիսի մի միջոցառում եւ ամբողջ խնդիրն այն է, որ մենք դա նույնիսկ քննարկել ենք մեր խմբում լրատվական կազմակերպությունների ղեկավարների խմբում եւ ասում ենք իհարկե արժի, բայց ոչ պետական փողերով։ Ոչ պետական փողերով, որովհետեւ այդ պարագայում մոտեցումը այլ է։ Ադրբեջանը կազմակերպեց պետական փողերով եւ սա Ադրբեջանն էր իր ցինիկ ղեկավարով եւ ցինիկ քաղաքականությամբ։ Ոչինչ, որ իրենք խոսքի ազատության առումով միջազգային ինդեքսներով վերջնամասերում են գտնվում, ոչինչ, որ այնտեղ լրագրողներին տանում են բանտ են նստացնում, իսկ սպանության դեպքեր են եղել եւ այլն, մեծ հաշվով տոտալիտար երկրում որևէ խոսքի ազատություն չկա, բայց ոչինչ, մենք շատ փող ունենք, շատ ռեսուրսներ ունենք, բնական, եկեք մեզ հարգեք ու անցկացնենք մեդիա ֆորում։ Այսպիսի մի բան էր եւ իհարկե արձագանքեցին այն լրատվամիջոցների այն թղթակիցները, որոնք որ ուղղակի սիրում են տուրիստական ուղևորություն, էկզոտիկ երկիր, անվճար հայեցնունդը եւ արդեն որոշ արձագանքներ կան, որ այդտեղ իսկապես մեծ փողեր են խաղացել շահագրգռելու համար եւ խմբագրություններին եւ այդ մասնակիցներին եւ մենք չենք կարող անտարբեր բնականաբար անցնել դրա կողքով, ուրիշ բաներ, եթե ասենք ինչ որ միջազգային կազմակերպություն լրագրողական որոշեր այնտեղի խնդիրները, Ադրբեջանի մեդիա ոլորտի խնդիրները լուծելու համար, ասենք լրագրողներին բանտերից հանելու կամ անկախ մեդիային սատարելու առումով գնային, կասենք հա իհարկե օքեյ, բայց երբ որ Իլհամ Ալիևը իր գրպանային ՀԿ-ով այսպես մեծ շատ շքեղ ֆորում է անցկացնում, բնականաբար մենք շատ լավ գիտենք, որ Խավիարդելը այդտեղ մեծ դեր խաղացել, նաֆտադոլարներն էլ շատ մեծ, այսինքն հենց դրանք են դեր ունեցել, բացի եւ ոչ հարգանքը դեպի Ադրբեջանը։ Այնուամենայնիվ մենք բնականաբար Ադրբեջանին հարցեր չունենք այդ առումով։ Մենք ծանոթ ենք այդ ցիվիկ քաղաքականությանը, ծանոթ ենք իրաց մեդիա միջավայրին, գիտենք, որ խայտառակ վիճակ է, բայց մենք հարցեր ունենք միջազգային կազմակերպություններին, որոնք որ մասնակցել են այդտեղ, մենք լուրջ հարցեր ունենք միջազգային շատ հայտնի լրատվամիջոցներին, ասենք նույն BBC-ն, CNN-ը եւ այլն եւ այլն, եւ օրինակ ես հարց եմ տալիս, թե ինչ գործ ուներ այդտեղ ժուրնալիստների միջազգային ֆեդերացիայի ղեկավարը, ինչ գործ ուներ այդտեղ ժուրնալիստների եվրոպական ֆեդերացիայի նախագահները, որոնք որ առավոտվանից իրիկուն քննադատում են եւ պետք է քննադատեն Ադրբեջանին շատ խայտառակ վիճակի համար, բայց նրանք գնացել են կամ շատ խաղար են սիրել, կամ շատ մեծ սիրաշահում է եղել, կամ շատ մեծ գումարներ է այնտեղ եղել,
եւ մենք գիտենք նաեւ որ կազմակերպիչների մեջ էր նաեւ միջազգային մի լոբինգ կազմակերպություն, որը որ հենց գումարով այդպիսի ֆորումներ է կազմակերպում եւ մեխանիզմը ամեն մեզ հայտնի է, բայց օրինակ ես հարց ունեմ իմ գործընկերոջ Լիտվայից, օրինակ Դանյուս Ռադզավիչուսը, իրենց ժուրնալիստների միության ղեկավարը եւ ուրեմն հանրային հեռուստաընկերության, հեռուստարադիոընկերության խորհրդի անդամը, որը որ Եվրամիության ուրեմն անդամ երկրի ներկայացուցիչը, որը որ տարբեր երկրներ է գնում եւ տարբեր ժամանակակից ժուրնալիզմի դասընթացներ է անցկացնում, ինչ գործ ունի այդտեղ? Եվ պետք չէ կարծել, որ բոլորն էին այդպիսին, եւ օրինակ լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը համարեց, որ այդ ֆորումը առողջինչ է, որովհետեւ դրանով Ադրբեջանի մեդիայի վիճակը չբարելավվեց։ Այնպես որ եւ մենք իհարկե շարունակելու ենք մեր գործունեությունը, մենք հավաքել ենք լրագրողական կազմակերպությունների այդ խումբը, հավաքել է այլ անձանց անուն ազգանուններ, աշխատանքի վայրերը, որոնք որ իրենք իրենց ներկայացնում են, եւ պետք է ասել, որ ասենք BBC-ից ստացած արձագանքն էր, որ այն նյութում, որը որ պատմելու է ֆորումի մասին, կգտկվի նաեւ ուրեմն Լաչինի միջանցքի փակման թեման, էլի բան է, բայց մեկը ինձ համար այն լրագրողը, որը որ գրացել է Շուշիում կայացած, իսկ դա շատ լուրջ քաղաքական ենթատեքստ ունի, Շուշիում անցկացել այդպիսի ֆորումը, ովքեր որ գրացել են այնտեղ եւ չեն հետաքրվել, թե մի կիլոմետր այն կողմ ինչ է տեղի ունենում, թե ինչպես է շրջափակվել 120 հազարանոց բնակչություն ունեցող Արցախը, թե ինչ վիճակ է այնտեղ, դա ուղղակի արդեն լրագրողական ճամփորդություն չի եղել, այլ կամ տուրիստական, կամ հաճույքի։ Տարակուսելի է նաև այն հանգամանքը, որ այդ մեդիա ֆորումին մասնակցել է նաև Վրաստանի Հանրային Հեռուստաընկերության գլխավոր տնօրեն, ինչպես նաև Հայալեզու բաժնի ղեկավարը։ Նշեմ, որ Հայալեզու բաժնի ղեկավարը Ադրբեջանի, ինչպես նաև Հայաստանի լուրերի բաժնի ղեկավարը Ալիևան է, ինչը շատ անգամ խոսվել է այն մասին, որ հենց իր այդ ներկայությունը այդ պաշտոնում անաչառ լուրերի տեղեկության տրամադրելուն խոչընդոտում է։ Սրա վերաբերյալ ինչ կարող է անել թեկուզ նույն հայկական կողմը։ Տեսեք, հայկական կողմը մեծ հաշվով պիտի խոսի այն մասին, թե ինչ է իր վերահսկողության ներքո, այսինքն որևէ մեկի համար գաղտնի չէ, որ Վրաստանը իր քաղաքականությունն է վարում, եւ Վրաստանի հանրային կոչված, իսկ իրականում պետական հերոստատեսությունից սպասելիքները շատ բարձր չէին էլ կարող լինել։ Այստեղ այլ խնդիր կա, բանն այն է, որ երբ հայկական կողմը բարձրաձայնում է այս խնդիրները, միշտ բոլոր կողմերից հնչում են խոսակցություններ այն մասին, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, իսկ Ռուսաստանը դա այսօր PR-ի տեսակետից եւ ամեն տեսակետներից աշխարհում սև գիծ է ուղակի, եւ ասում են գնացեք ձեր դաշնակցից պահանջեք, որը մեզ բավական փակուղային իրավիճակում է տնում, բայց սա է այն իրավիճակը, որում մենք գործում ենք, եւ այստեղ իրականում մեր մոտեցումները պիտի լինեն մատնանշել Ադրբեջանի, չգիտեմ, նույն միջազգային ցուցիչներում չափազանց վատ դիրքերը, չեմ 151-րդը լրագրողների ազատության ցուցիչում, երբ որ նա Հայաստանը 53-ի կողմերում է մոտավորապես 49, նույնիսկ ավելի բարձրացած, եւ ի ցույց տնել այդ տարբերությունը, որ կա փոքրիկ հայ հանրություն, 120 000 բնակչություն, ովքեր ունեն ընտրելու իրավունք, ովքեր կարողանում են խոսքի ազատությունից խոսել, բարձրաձայնել իրենց խնդիրները, այս հակասություններն են, որ պիտի լինեն մեր ուշադրության կենտրոնում, մենք պիտի անընդհատ դա մատնանշենք։ Նույն ֆորումի գաղափար իհարկե ճիշտ է, բայց տեսեք, այսօր ես տեսնում եմ, որ տարբեր օնլայն հարթակներում արցախցիներին ինչ-որ առումով մենակ են թողել հայերը, այսինքն եթե նայեք արցախցիները, արցախցի բլոգերներ կան, լրագրողներ կան, շատ քիչ ովքեր նկարում են այդ դատարկ սուպերմարկետները, նկարում են այդ խնդիրները, դրանք հրապարակում են, դրանք գիծ, եթե նայեք արդեն Բուն Հայաստանից կամ Սպյուռքից հայերի գրառումները, շատ հաճախ դա ուղղակի գզվրտոցի է նման, փոխադարձ մեղադրանքների, այսինքն Սպյուռքից հնչում է ինչ-որ խոսակցություններ, նույն Twitter-ում, որ
ai Pașinianin ugharkek vorpisi, ci-gidem inch, a Hayastantsinerin el grum en vor Tuksburgi tser amar lav lav khosumek, sa bolorovin en tsanapare che vorov piti Hayastan hayastarakutyun mi avi. Gavapare vor karoghanak miasin kazmakerpel forum gurisum. Mi-a vorit, e cu zait inchpes nshetsik ait gzvrtots verane, vortev martik hajach chinen inch anen. Chi giten inchi shurch khmba hamakhmfen, miavorven. Ai yete dra vra kentronana u ait batsakan depi aveli kartsogakan hun gna. Mia nshanak yes ta em uzum asel vor ais forum-a irakanum hetakrkir ughutyun mtsrets, kartes lragrogakan kazmakerputyunei haytarutyun bavakan tegin er yev ta hents tsavot geti vra matatrets. Dar ce tot menk tesan vor bolor komets yev artsakhayutyun yev hayastanian hasarakutyun yes pyurki nerkatsutsichner bolor miatsan et temayin ishor arumov yev menk tesnumenk vor hima ishor arumov ais forum-a Aderbejdjani tem e ashqatum aisinken shatere sksetsin hishel mek ankam yevs vor ca այս հումանիտար ճգնաժամը եւ որ ինչ որ լրագրողներ հայտնվել են այդ ճգնաժամից մետրեր այն կողմ եւ չեն էլ փորձում գնալ, իսկ ինչ որ լրագրողներ փորձել էին հաղթանել ճանապարհ եւ նրանց ադրբեջանցիներն էին կանգնեցրել եւ սա նույնպես կարեւոր է, որովհետեւ նրանց ոչ թե ռուսներն են կանգնեցրել, այլ ադրբեջանցիներ, ինչեւ այդ շրջանառվող նարատիվը ադրբեջանական կողմից այն էր, որ եթե գնաք հայերը ձեզ կկրակեն, չեն թողնի, հա, այսպիսի ինչ որ Sud պատմությունները եւ այս մասին նույնպես հնչեցվեց, ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ այս ֆորումը, որը պիտի Ադրբեջանի համար PR-ային ինչ որ ակցիա լիներ, շատ առումներով նրանց դեմ է աշխատում, եւ պարոն Մելիքյանի ասածը նորից մատնանշելով, հա, Գորիսի ֆորումի հետ կապված, մենք եթե չկա որևէ խոսակցություն, որը այս օրերին բայց խնդիրը այն է, որպեսզի հանկարծ այդ գաղափարն էլ մենք չտնենք փչացնենք, այսինքն եթե այդպեսի նույնիսկ գաղափար լինի, եթե լինի մեդիա ֆորում այստեղ կամ Երևանում կամ Գորիսում, դա չէ կարևորը, հանկարծ դա էլ մեր դեմ չաշխատի, ինչպես այս պահին մենք տեսանք, որ Շուշիի մեդիա ֆորումը ինչ որ առումով Ադրբեջանի դեմ աշխատեց։ Դուք նշեցիք, որ մասնակցել է նաև լոբիստական կազմակերպություն, մենք գիտենք, որ դա շատ ընդունված պրակտիկա է, երբ վարձակալում են որևէ լոբիստական կազմակերպություն, որը ունի թե լրատվամիջոցների իր ցանկը, թե գործընկերների, քաղաքական գործիչների իր հսկայական ցանկ ունի, և դա իր գնացուցակն է ունի։ Ինչն է խանգարում նույն Հայաստանին, որպեսզի մենք կարողանանք գրագետ կազմակերպել այդ ամենը ու վարձել մի լոբիստական կազմակերպություն սփյուռքում, որը կզբաղվի հենց այս հարցերով։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ մենք այդպիսի կազմակերպության կարիք նույնիսկ չունենք։ Ես ավելին քան համոզված եմ, որ մեր լրագրողական կազմակերպությունների փորձը, կապերը և հնարավորությունները արդվազն այդ չափի ուրեմն ֆորում թույլ կտա հավաքել, և այդպիսի գումարներ լոբիստական կազմակերպությանը երևի պետք չի լինի։ Հարհասար քաղաքականության տեղեկատվական դրա մասին չեն խոսում, իհարկե, բայց մեծ հաշվով մինչև վերջերս իսկապես Սփյուռքը առնում էր այն աշխատանքը, որը որ այդպիսի լոբիստական կազմակերպություն չէր կարող անել, որովհետև Սփյուռքի հնարավորությունները և անկեղծությունը այդ գործը անելու, դա շատ կարևոր է, ամեն դեպքում իրենք իրենց պատմական հայրենիքի համար են դա անում, նրանք այսպես գաղափարապես ինչ-որ մեկի կողմից համոզելու կարիք չունեն, և իհարկե այն ինչ-որ անում էր Սփյուռքը անգնահատելի, ուղղակի շատ վատ է, որ հայաստանյան իրադարձությունները դարձան Սփյուռքի ներսում գզվրտոցի առարկա, էլ չեմ ասում հայաստանյան իշխանությունների դեմ, ես նույնիսկ ասեի առանցին ակցիաներ, որոնք որ կատարվում են ուղղակի Հայաստանի դեմ են աշխատում, և սա լուրջ խնդիր է, մեծ հաշվով խոսքը նույնիսկ իսկապես մեդիաֆորումի մասին պետք է չլինի, մենք բազմաթիվ ոլորտներ, բազմաթիվ հարցեր, խնդիրներ ունենք լուծելու, որը որ միասնականություն է պահանջում, և այսօր էլ նույն բլոկադայի հաղթահարումը պահանջում է ուղղակի
Հայաստանի իշխանությունների եւ Արցախի իշխանությունների սինխրոնացված գործողություններ, քննարկումներ, ես իմ ելույթներից մեկում ասացի, որ մի կողմից Արցախը իրավունք չունի Հայաստանի մեջքի հետևում որևէ բանակցություններ վարի եւ Հայաստանը իրավունք չունի որևէ կերպ պատասխանատվությունը Արցախի համար իր վրայից գցի եւ թողնի դա հավաշխարային, ասպես ուժային կենտրոնների վրա միայն։ Եվ այս առումով, իհարկե տեսեք առիթը Ադրբեջանի մեդիա ֆորումներ, բայց մենք իսկապես անդրադառնում ենք մեր գլոբալ խնդիրների մասին, բայց ես պետք է ընդունեմ, որ այո, մենք պետք է պրոակտիվ գործենք եւ ոչ թե տեսնենք, թե Ադրբեջանը իրեն բնորոշ այդ, ինչպես ես արդեն ասեցի, ցինիկությամբ ճիշտ հակառակն է անում։ Ինքը ագրեսոր լինելով համարում է, որ ինքը իր տարածքային ամբողջականությունն է պաշտպանում, ինքը մարդու իրավունքները ոտնահարելով եւ առհասարակ դրան ուշադրություն չդարձնելով ուզում է այնուամենայնիվ իրեն եվրոպական երկիր համարեն, միայն պատճառը կրկնում եմ նավթադոլարները, խաղարային դիվանագիտությունը եւ այլն։ Եվ մեծ հաշվով այո, պետք է ամեն ինչ անել, որպեսզի Ադրբեջանը զգա եւ հասկանա, որ միայն այդ հարստությամբ բոլոր հարցերը չեն լուծվում եւ շատ կարեւոր է մեդիա ֆորումը աշխատացնել Ադրբեջանի դեմ, բայց մենք էլ ունենալով բավականին լավ դիրքեր մեդիա ոլորտում եւ շատ ավելի ազատ կարող ենք մոտենալ դրա կազմակերպմանը, խոսել մեր խնդիրների մասին, որոնք որ նույնպես պետք է հաղթահարել, բայց աշխարհի ուշադրությունը, այո, մենք պետք է դարձնենք այն խաղակարտի վրա, որը որ մենք ունենք, դա ժողովրդավարության շատ ավելի բարձր մակարդակն է, քան Ադրբեջանում, դա խոսքի ազատության, մարդու իրավունքների վիճակի շատ ավելի բարձր մակարդակն է, քան Ադրբեջանում եւ այլն, եւ մենք պրոակտիվ կերպով պետք է դա ցույց տանք աշխարհին։ Բայց միևնույն ժամանակ այդ բարձր մակարդակ ունենալով, հանդերձ պապապե, մենք ունենք շատ ցածր մեդիա գրագիտություն եւ մենք հաճախականատես ենք լինում, երբ նույն ադրբեջանական կամ թշնամական նարատիվներ շատ հեշտությամբ մեր լրատվական դաշտը վերցնում է, տարածում է, եւ մարդիկ անգամ մասնագետները, որոնք հաճախ խնդիր են ունենում այդ post-factum իրականության հետ։ Հանուն արդարության ճշտենք, որ մեդիա գրագիտության ցածր մակարդակ ունեն աշխարհի բոլոր երկրները, այսինքն մեծ հաշվով Ամերիկայում 16 թվականի ընտրությունները ցախողվեցին նաև մեդիա գրագիտության պատճառով, այսինքն ցախողվել ասելով նկատի ունեմ, որ այնտեղ, չգիտեմ, հսկայական թվեր էին հավաքում սուտ պատմությունները, CNN-ից ավելի բարձր ցուցանիշներ, սա արձանագրենք։ Եվ դրա ֆոնին իրականում մեր հանրությունը այդքան էլ վատ վիճակում չէ, ես կարծում եմ, որ որոշակի առաջընթաց կա, նայելով հիմա ինչ է կատարվում։ Ինչի վրա է հիմնված, ստատիստիկ տվյալներ կան։ Ստատիստիկ տվյալներ չկան, ուղղակի նայելով թե ինչ հարցերով էին դիմում նախկինում մեդիա փորձագետների, ինձ Անվել Մարտիրոսյանին, քչացել են գոնե այդ սուտ պատմությունների վրա ամբողջությամբ տարածողները, գուցե դրանք են քչացել, մենք չենք տեսնում, օրինակ, որ ինչ որ Երևանում Save06-ը պատտվում, մեջից փոխած ջրով հեղուկ են տանում դիրքեր եւ այն, այսպիսի պատմությունները դադարել են գոնե տարածվելը, այո, կան ինվեստիցիոն ինչ որ խաբեբայությունների վրա պատտվողներ, բայց ես կարծում եմ մարդիկ որոշակիորեն ավելի զգոն են դարձել գոնե հայ-ադրբեջանական հարցերում։ Ամեն դեպքում տեսեք, նաև շարունակում են այսպիսի պատմություններ, որ Արցախում այս ուտելիք չեղած վիճակում ինչ որ հարսանիք է լինում, ինչ որ սեղան են նկարում, մարդիկ գցում են այդ ուրախությունը որպես իրենց տոկունության ապացույց եւ հանկարծ դա անկանխատեսելի հա շրջանառություն է ստանում, այսինքն ադրբեջանցին է վերցնում են, գցում են, տարածում են, ասում են, բա ասում էիք ուտելիք չկա, տեսեք, լավ էլ ամեն ինչ կա։ Դրանով էլ պայմանավորված կոչ մարդու իրավունքների պաշտպանի, որ նշել էր, թե պետք չի տալ։ Նաեւ այդպիսի կոչեր կան, այսինքն պիտի հասկանանք, որ այստեղ նույնիսկ մեդիա գրագիտության հարց չի, այստեղ կենաց մահու պայքար է եւ նույնիսկ լավագույն մտադրության պարված գրառումները կարող են ձեր դեմ շրջանառվել, ինչ որ առիթով ես չգիտեմ, դիմել եմ արցախցիների հետ, հերուստա Արցախյան TV-ով խոսել եմ այն մասին, որ գուցե մարդիկ փորձեն ամեն կերպ ավելի զուսպ պահել իրենց եւ տեղեկատվության տարածումը թողնեն այն մարդկանց, ովքեր մասնագիտորեն են դրանով զբաղվում, բայց այդ մասին խոսելով նաեւ արձանագրենք, որ օրինակ Հայաստանի վարչապետը Տակավին վերջերս դեռ խոսնակ չուներ, այսինքն
այսպիսի իրավիճակում, երբ դա գեր լարում է պահանջում հատկապես ինֆորմացիոն, հա, ռազմավարական կոմունիկացիան, մենք բավական, չգիտեմ, նույնիսկ մարդու տեղ ունենալով, հաստիկ ունենալով դա չենք լրացնում, սա աններելի է ուղղակի։ Այնպես որ ձեր հարցին գալով, մեր մոտ վերևից ներքև տարբեր մակարդակներում աշխատանք պետք է անել, մարդիկ պիտի քիչ գրեն, գրելուց մտածեն ինչ են գրում, իսկ պաշտոնյաներն էլ հատկապես շատ լուրջ ուշադրություն դարձնեն իրենց ռազմավարական կոմունիկացիային։ Լավ է, որ երեկ եղավ, ասենք, Արցախի նախագահի ասուլիսը, լավ է, որ այսօր Հայաստանի վարչապետի ասուլիսն է լինելու, այսինքն սրանք կարևոր բաներ են, բայց դրանք քիչ են, դրանք պետք է լինեին ամեն օր, ասենք Զելենսկին ամեն օր ասուլիսներով է հանդես գալիս, ուղերձներով, ամեն օր, եւ եթե նայում եք, դա PR-ային տեսակետից շատ հաճախ անթերի աշխատանք է, այսինքն սկսած դերասանական, նույնիսկ իր ձիրքի օգտագործումից, ուղերձներից, հասցեականությունից, մեր մոտ այս իրավիճակում 220 ավել, հա, ասենք մի տարի արդեն հասնում է սա արգելափակում, եւ մենք շատ հազվադեպ ենք լսում, որպեսզի մեր պաշտոնյաներն այդ մասին խոսեն, այնքան քիչ ենք լսում, որ աշխարհի մոտ տպավորություն ստեղծում, որ հա ինչ կա, որ ոչ մի բան չի կատարվում, թե չէ, ասենք ոնց կարող էին մարդիկ հանգիստ իրենց կյանքով ապրել եւ ամեն օր դրա մասին չխոսել։ Դրան բանալի։ Ես ուղղակի կարծում եմ, որ առաջին դեմքերով այս խնդրում չի կարելի եզրափակվել, ներողություն, ես ուղղակի չափազանց կարևորում եմ ուժային կառույցների մամուլի խոսնակների դերը, մինչդեռ մենք իրենց չենք տեսնում։ Եթե Արտուրը բերեց Զելենսկու օրինակը, ես միշտ հարց եմ տալիս, իսկ ուր է մեր Արեստովիչը օրինակ, որը որ պատերազմի սկզբից իր վրա էր վերցել մի շատ ծանր, շատ մեծ բեռ, և հակառակորդության, հա, հիմա ուր է Արեստովիչը, Արեստովիչը իր դերը կատարեց եւ արդեն չի արել, հիմա հակադեր է կատարում, մենք տեսնում ենք, որ նա դերի հակա, բայց ամեն դեպքում ես ուզում եմ այն դերը, որը որ սկզբական շրջանում ինքը կատարում էր, իրենց վրա վերցնեն մեր խոստակները տարբեր գերատեսչությունների, թող նրանք չդառնան Արեստովիչ ի վերջո, այլ իսկապես շատ ակտիվ իրենց ամեն շաբաթյա բրիֆինգներով, շատ հաճախ ուրեմն մեկտաբանություններով, պաշտպանության նախարարությունը, ոստիկանությունը, ինչու չէ նաև ԱԱՑ-ն, ինչու չէ, իհարկե շատ մեծ բեռ պետք է վերցնի ԱԳՆ-ի խոսնակը իր վրա, մենք որ տեսնում ենք զարգացած երկրների այդ պոզիցիաները, դրանք ինչ ասեմ, կարևորագույն կետերն են, որոնց միջոցով պետությունը իր իմիջն է ստեղծում։ Մի բան, որը որ մեզանում չկա, ընդ որում հասարակությանը ամենաշատը հետաքրում է հենց անվտանգային հարցերը, չէ՞, դրանցով զբաղվում են ուժային կառույցները, չէ՞, դե ուրեմն ուժային կառույցները եւ պլյուս արտգործնախարարությունը ամենակարևոր դերը պետք է կատարեն ինֆորմացիոն դաշտում։ Շնորհակալություն քննարկման համար, իսկապես հենց տեղեկատվական քաղաքականություն կարևոր դեր ունեն խոսնակները, նրանք պետք է կարողանան կոմունիկացիա լինել այդ հասարակության ու տարբեր կառույցների միջև, բայց մենք տեսնում ենք, որ այդ ինստիտուտը ավանդաբար Հայաստանում կառուցում է։ Շնորհակալություն։ Նշան, որ տաղավարում տեղեկատվական անվտանգությունից, տոկոմունիկացիայի մեթոդներից, ինչպես նաև Շուշիում կազմակերպված մեդիա ֆորումից ու դրա արձագանքներից զրուցեցին Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանի, ինչպես նաև Երևանի մամուլի ակումբի նախագահ Արթուր Պապյանի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին դրատվական եթերում։